Ողջույն, բարի երեկո բոլորին։ Так, միանում ենք, բարի երեկո։ Բարի երեկո, միացեք սիրելի ընկերներ։ Այսօր մեզ հետաքրքիր եթեր է սպասվում։ Ինչպես միշտ խորհուրդ եմ տալիս ձեզ հրավիրել ձեր ընկերներին, ծանոթներին, հարազատներին, թիմակիցներին, բոլորին կարող եք հրավիրել, եթերը բոլորի համար է։ Քիչ հետո կասեմ նաև ում համար չէ եթերը։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ աղջիկներ կարծիքների համար։ Մի երկու բառով ասեմ ում համար չէ եթերը, որովհետև սկզբում ասեցի եթերը բոլորի համար է, բացառությամբ այն մարդկանց, ովքեր ալարում են ալարեն, ովքեր ամեն ինչից դժգոհ են, հա, ովքեր հետաքրքրություններ չունեն առաջընթացի մեջ, առհասարակ մարդկային զարգացման մեջ, ովքեր մտածում են իրենք ամեն ինչ գիտեն, այլևս ոչ մի բան իմանալու կարիք չունեն, ահա այսպիսի մարդկանց դժվար հետաքրքրի եթերը, իսկ այն մարդիկ, ովքեր դրական են, ովքեր սիրում են նոր բան իմանալ, ովքեր ուզում են առաջ գնալ կյանքում, նոր մեթոդներ իմանալ, հա, զարգացման համար, ահա այդպիսի մարդիկ, նաև ովքեր դրական են, ովքեր սիրում են օգուտ տալ դիմացինին, այսպիսի մարդկանց համար մենք այսօր կունենանք հրաշալի եթեր։ Ահա Միացեք։ Այո, մեր ֆիրմայի ականջողերս, Կոլեն նույնպես մերն է, ով կհիշի սա նվեր էր նորեկների համար, բայց ես չդիմացա և ինձ պատվիրեցի այդ օծանելիքից այս զարդի համար։ Շատ շնորհակալ եմ։ Եկեք մի փոքր ծանոթանանք, միգուցե մեզ արդեն միացել են նորեկներ կամ հետևորդներ, ովքեր առաջին անգամ են միանում մեր եթերին։ Ես Միրզոյան Մարիամն եմ, զբաղվում եմ ցանցային բիզնեսով, ավելի ճիշտ զարգացնում եմ ինտերնետ խանութ 40 եւ ավելի երկրներում։ Գտնվում եմ տնօրենի կարգավիճակում, ավելի ճիշտ ոսկե տնօրենի կարգավիճակում Faberlic ընկերությունում։ Ունեմ շատ մեծ թիմ, շատ գործընկերներ, ունեմ տնօրեններ իմ թիմում, ունեմ շատ խելացի կանանց եւ աղջիկների մեծ թիմեր տարբեր երկրներից, ինչի համար շատ ուրախ եմ։ Եվ սիրով օգնում եմ, սովորեցնում եմ բոլորին, ովքեր ցանկություն ունենալ սեփական բիզնես, ունենալ սեփական եկամուտներ, առանց գումարներ դնելու, այս նախագծի շնորհիվ շարժվել առաջ։ Օնլայն բիզնես նախագծի շրջանակներում ստեղծել ֆինանսական հնարավորություններ, բարելավել ընտանեկան կարգավիճակը ֆինանսի տեսակետով, անձնական աճ ապահովել, մի խոսքով գտնել շատ դրական եւ լավ ընկերներ, դրական եւ բարի մարդկանց համար, այսպես ասեմ։ Так, ասեմ, որ ես մայրիկ եմ, ունեմ 2 չարաճճի աղջիկներ և նրանց հետ միասին ունեմ նաև սեփական բիզնես, սեփական գործ, աշխատանք, ինչպես կցանկանանք կարող ենք անվանել, եթե կան մարդիկ, որ բիզնես բառից մի փոքր խուսափում են կամ բարդ են պատկերացնում, ասեմ, իրականում դա բոլորովին էլ բարդ բան չէ, դուք կարող եք դա պատկերացնել պարզապես աշխատանք, սեփական աշխատանք, որտեղ չկա ղեկավար,
որտեղ չկան ֆինանսական ներդրումներ, դու ես քո ղեկավարը, հա, դու ունես օգնություն, դու ունես փորձառու մարդկանց աջակցություն եւ կարող ես ստեղծել քո սեփական գործը։ Ես ուզում եմ իմանալ, արդյոք մենք ունենք նորեկներ, ովքեր առաջին անգամ են միացել եւ որտեղից են իրենք։ Ես Էջմիածնից եմ, բայց ապրում ենք Ռուսաստանում, ավելի ճիշտ Մուրմանսկում, մեզ մոտ ձմեռ է, այսօր առավոտյան նույնպես մեզ մոտ շատ ուժեղություն էր գալիս, մինչև հիմա այս պահին նույնպես ուժեղություն է գալիս, ոնց որ մենք չենք ուզում դուրս գալ ձմեռային վիճակներից, մեզ մոտ գարունը չի գալիս, ձեզ մոտ կամ մնացած երկրներում երևի արդեն ամառ է, մենք դեռ ձմեռում ենք։ Ահա, մենք ունենք Ստեփանավանից նորեկներ ջան, արձագանքեք, գրեք որտեղից եք դուք եւ այսպես կիմանանք նաեւ, որ մենք ունենք նորեկներ։ Քանի որ աշխատանքը, բիզնեսը միջազգային է, մենք կարող ենք համագործակցել տարբեր երկրներից։ Ես հպարտությամբ կարող եմ ասել, որ այս պահին շատ երկրներից ունենք խելացի գործընկերուհիներ, եւ Հայաստանից, եւ Ռուսաստանից, եւ Եվրոպայից, տարբեր երկրներից։ Շնորհակալ եմ շատ։ Ահա, մեր աղջիկները հավաքվել են գյուղում։ Բա ինչ կանեք, ես ինչ եք կազմակերպում, հանդիպում, մաքուրոտ, բնություն, հայաց, սեփական տուն, բա ինչ կանեք։ Մենք արդեն բավականին շատ միացել ենք, եկեք սկսենք, ինչի համար ենք հավաքվել, հա, այսպես ասած։ Ահա, Արարատից ունենք աղջիկներ շատ բարի, շատ ուրախ եմ, որ դուք միացել եք մեր նախագծին։ Եկեք քննարկենք մեր հավաքման բուն թեման, այսպես ասած։ Ես այսօր ուզում եմ մի փոքր խոսել ինչ է ցանցային բիզնեսը, ինչպես կարելի է այս բիզնեսում առաջ գնալ, ինչ է առհասարակ ստատուսը, որովհետև այսօր մենք շնորհավորելու ենք մեր նոր գործընկերուհիների ստատուսները, նաև կիմանանք նախ առաջին հերթին ինչ է դա եւ հետո նաև նրանց կշնորհավորենք։ Այսքանն եմ որոշել այսօր ներկայացնել։ Շատ ապրեք, իդեպ ասեմ ես ինքս էլ նորեկից մինչև հիմա շատ հավեսով լսում եմ բոլոր տեսակի ուսուցումները, բոլոր տեսակի նյութերը, նորությունները։ Եվ այսպես, նախ եկեք հասկանանք ինչ է ցանցային բիզնեսը։ Բոլորս էլ գիտենք, որ մարդիկ տարբեր պատկերացումներ ունեն այս ոլորտի մասին, մեծամասնության մոտ հավանաբար բացասական կարծիքն է, որովհետև նրանք չունեն հստակ ինֆորմացիա եւ պարզապես լսում են այն մարդկանց կարծիքները, ովքեր կամ չեն հաջողել, կամ իրենք էլ սխալ ինֆորմացիա գիտեն, հա։ Տեսեք, խոսքը Faberlic ընկերության մասին է, բոլորս արդեն հասկացանք, չէ՞։ Ընկերության անունը կարելի ասել բոլորը գիտեն, բայց ինչպիսի պատկերացում ունեն այս բոլորը։ Հիմնականում մարդկանց թվում է, որ Faberlic-ը դա կատալոգային վաճառք է։ Չնայած շատ դժվար է այդ մտքից դուրս գալիս, բայց իրականում դա ընդհանրապես մի տեսակ է համագործակցության, իսկ ընկերությունը ունի շատ ավելի հետաքրքիր տարբերակներ։ Ցանցային բիզնեսը ինքնին բիզնեսի տեսակ է։ Սա ժամանակակից բիզնեսի տեսակ է, որտեղ յուրաքանչյուր մարդ կարող է սկսել իր սեփական գործը, իր սեփական բիզնեսը։ Այսինքն, տեսեք, ընդհանրապես ինչ է բիզնեսը։ Մենք շատ ենք սիրում բարդացնել, այդ բառից խուսափել, վախենալ, ինչու, որովհետև մեր գլխում նստած է, որ բիզնեսմենները իրենք պետք է շատ խելացի լինեն, պետք է իրենք շատ փող ունենան, պետք է իրենք ունենան ծանոթներ, շրջապատ, հարուստ պապա, հարուստ հոպար եւ այլն, հա։ Այսինքն մեր պատկերացումները բիզնեսի մասին մեզ վախեցնում են։ Իրականում ամեն մի փոքրիկ բան դա կարող է բիզնես լինել։ Օրինակ, սովորական հաց թուխը, եթե ունի փոքրիկ արտադրամաս հացի,
Եվ այդ հացը վաճառում է ինքը բիզնեսմեն, ինքը բիզնեսով է զբաղվում։ Այն կանայք, ովքեր իրենց տանից տորթիկներ են թխում վաճառում, իրենք բիզնեսով են զբաղվում։ Այն մարդիկ, ովքեր մատնահարդարությամբ են զբաղվում, իրենք բիզնեսով են զբաղվում։ Վարսավիրները նույն հաջողությամբ, ընդհանրապես, հա, այն մարդիկ, ովքեր տանից օրինակ դերձակի աշխատանք են տանում, դա էլ է բիզնես, այսինքն ինչ են անում, վերցնում են պատվերներ եւ մարդկանց սպասարկում են, չէ՞։ Եթե վերցնենք նույնի մեծ մասշտաբը, մեծամասշտաբ, օրինակ կա մարդ, ով իր տանն է, իր մի մեքենայով, կարի մեքենայով աշխատանք անում, կա մարդ, որ ստեղծել է մեծ արտադրամաս, որտեղ ոչ թե մի մեքենա, այլ մի քանի մեքենաներ են եւ մի շարք մարդիկ աշխատում են։ Սա մեծ բիզնես է, մենք սա ենք հասկանում բիզնես, բայց այն որ կարող լինի փոքր, դա մի տեսակ չենք պատկերացնում։ Հիմա ցանցային բիզնեսը իրենից նույնպես բիզնես է ներկայացնում, այստեղ կա նույնպես ապրանք եւ այդ ապրանքը պետք է շրջանառել։ Նույնը որ լինի փոքրիկ խանութ։ Ենթադրենք ձեր գյուղում, ձեր քաղաքում դուք ունենաք խանութ, դա էլ է, չէ՞, բիզնես։ Հիմա ցանցային բիզնեսը ինչ է։ Սա նույնպես ապրանքաշրջանառության տարբերակ է, բայց այստեղ ինչն է լավ։ Այստեղ մեզ գումար պետք չի, որպեսզի այդ խանութը մենք ունենանք։ Այդ խանութը զարգանում է շատ երկրներում, ինչպես արդեն նշեցի, 40-ից ավել երկրներում զարգանում է։ Մենք չենք մտածում ապրանքի մասին, ինչպիսի ապրանք է, այսինքն տեսեք, եթե մենք խանութ ենք բացում, մենք մտածում ենք, չէ, ինչ ապրանք բերենք, ծախս ենք կատարում։ Իսկ այս պարագայում մենք ձեռք ենք բերում ինտերնետ խանութ եւ չենք մտածում ոնց այդ ապրանքը պետք է հասնի սպառողին, ինչպես ձեռք բերենք եւ այլն, այդ ամեն ինչը հոգ է տանում ընկերությունը։ Հիմա եկեք հասկանանք ընկերության շահը որն է եւ ինչ է մեզ տալիս այդ ինտերնետ խանութը։ Անվճար։ Պատկերացրեք, ձեզ տալիս են մի մեծ սուպերմարկետ, հիպերմարկետ, անվճար նվիրում են ձեզ եւ ասում են աշխատացրեք։ Այ ինչ կանեք դուք։ Բնականաբար անփորձ մարդիկ հնարավոր է եւ չկարողանան այն աշխատացնել, բայց եթե ունենան օգնական ձեռքեր, փորձառու մարդիկ, պատկերացրեք նույն այդ խանութը տան եւ ասեն ես կօգնեմ, ես կսովորեցնեմ, քեզանից մնում է միայն աշխատել ու եկամուտները հաշվել։ Կարծում եմ ոչ մի խելացի մարդ չի հրաժարվի նման առաջարկից։ Ահա եւ հենց նմանատիպ առաջարկել անում է Faberlic ընկերությունը, տալով մեզ ինտերնետ խանութ, կազմակերպում է եւ իր ապրանքաշրջանառությունը եւ իր գործընկերների զարգացող եկամտաբեր բիզնեսը։ Ինչպես։ Ես այս մասին արդեն բոլորիդ ասել եմ եւս մեկ անգամ կասեմ, ընկերության պրոդուկտը չի վաճառվում սովորական խանութներում եւ իր նպատակն է, որ իր ապրանքը անմիջապես հենց ընկերությունը հասցնի սպառողին, որպեսզի խուսափի կեղծիքներից, խուսափի թանկացումներից եւ ինքը կարողանա վերահսկել եւ գինը եւ որակը եւ իմանա անմիջապես կոնտակտով իր սպառողներից պահանջարկի մասին, որ ապրանքը ինչպիսի պահանջարկ ունի, հա, ինչի վրա կենտրոնանա, ինչը դուրս հանի արտադրությունից եւ այլն։ Եվ այդ մեխանիզմով ընկերությունը միայն զարգացում է ապրում։ Ես շատ ուրախացա ու շատ ինձ լավ զգացի, երբ իմացա, որ այս տարի արդեն մեր ընկերությունը աշխարհի մակարդակով գտնվում է լավագույն տասնյակի մեջ։ Դա շատ լուրջ ցուցանիշ է։ Եթե պատկերացնեք միջազգային մակարդակ ամբողջ աշխարհում ցանցային բիզնեսով զբաղվող ընկերությունների լավագույն տասնյակի մեջ է գտնվում մեր ընկերությունը։ Հիմա եկեք պատկերացրեք, արդյոք կա մի այդպիսի ընկերություն, որի հետ դուք հնարավորություն ունեք համագործակցել։ Արդյոք, մտածեք, մենք ունենք այդ հնարավորությունը համագործակցելու հենց այդպիսի զարգացված ընկերության հետ։ Աղջիկներ, ես հիմա ձեր գրածները չեմ կարողանում բոլորը կարդալ, եթե կլինեն հարցեր, վերջում կգրեք, հա։ Հիմա տեսեք, շնորհակալ եմ, որ լավ լսում եք։ Հիմա տեսեք, ինչ է առաջարկում ընկերությունը։ Արդեն հասկացանք, որ առաջարկում է պրոդուկտ 8000-ից ավել տեսակ ապրանք, եւ մենք կարող ենք լինել առաջին հերթին պարզապես գնորդներ։ Պարզապես շահավետ գնորդներ կարող ենք լինել, տնտեսելով գումար, այսինքն կատարելով որակյալ գնումներ, անմիջապես արտադրողից ստանալ զեղչեր, ստանալ նվերներ, սա առաջին տարբերակն է մեր օգուտ ստանալու, որպես սպառող։ Եկեք հասկանանք, բացի որպես սպառող լինելուց եկամտի ինչ տեսակներ կան։ Ես այսօր վերցրել եմ ինձ հետ
ընկերության մարքեթինգ պլանի գիրքը հենց սա ամբողջ եկամուտների մասին է, ինչպես կարելի է գումար ստանալ։ Սա օրինական փաստաթուղթ է, սա ընկերության կայքում կա, դուք կարող եք ուսումնասիրել, յուրաքանչյուր ով ընկերության հետ առնում է գործընկեր, ինքը կարող է ուսումնասիրել սա եւ հետագայում հենց այս մեխանիզմի սիստեմայի կանոնակարգի միջոցով ձևավորվում են եկամուտները։ Յուրաքանչյուր մարդ ունի եկամուտ ստանալու 3 տարբերակ։ Տեսեք, միջազգային բիզնեսի զարգացում։ Ինձ մոտ ռուսական տարբերակն է, ես հայերեն թարգմանելով ձեզ կներկայացնեմ։ Ինչպես է զարգանում բիզնեսը։ Այստեղից, նորեկից, զարգանալով մենք հասնում ենք մինչև դիրեկտոր։ Առհասարակ գոյություն ունի եկամուտ ստանալու 3 տարբերակ։ Առաջին տարբերակը դա վաճառքներից ստացվող եկամուտն է, երկրորդ տարբերակը դա թիմից ստացվող եկամուտն է եւ երրորդ տարբերակը դա տնօրինական բոնուսներն են։ Հիմնականը սա ես հիմնական տարբերակներն եմ ասում, իհարկե կան բոնուսների այլ տեսակներ։ Ես հիմա ամենաառաջնային տարբերակներն ասեմ։ Ցավոք սրտի, մեր շրջապատը մեծամասնությունը ծանոթ է միայն այս տարբերակին։ Ծանոթ են միայն առաջին տարբերակին։ Ուղիղ անմիջական վաճառքներից ստացվող եկամուտ։ Եվ այս մեխանիզմի մասին այլևս չեն մտածում, որ կարելի է նորեկից դառնալ մինչև տնօրեն եւ ավել։ Հիմնականում մարդիկ կենտրոնացած են եղել, հիմա էլ շատ-շատերը կա, որ անգամ չգիտեն, իրենք զբաղվում են այս տարբերակով, բայց չգիտեն, որ կա սա եւ կարելի է աճել 0 կետից, կարելի է զարգանալ։ Հիմա եկեք հասկանանք երկրորդ տարբերակը, քանի որ առաջինը շատ պարզ է։ Ինչ է դա։ Վերցնում են կատալոգ մարդիկ, ներկայացնում են իրենց շրջապատին, ցույց են տալիս եւ վերցնում են պատվերներ, այնուհետև իրենց կաբինետով պատվիրում են ընկերությունից, վերցնում են այդ ապրանքները եւ կատալոգի գնով վաճառում են իրենց շրջապատի մարդկանց։ Իրականում կատալոգի եւ կայքի մեջ կա տարբերություն։ Եթե դու գրանցված հաճախորդ ես, դու ունես զեղչ 20-ից 26%, դու ունես մեկնարկային ծրագրին մասնակցելու հնարավորություն, որ իրենից ներկայացնում է 9 քայլեր շարունակ հատուկ գնով ապրանքներ նվեր ստանալու տարբերակ, այստեղ մի 100 քանի հազար դրամի դու կարող ես ապրանքներ նվեր ստանալ, կոնկրետ թիվը չեմ կարող ասել, մի 100-150 հազար դրամի սահմաններում դու կարող ես ապրանքներ նվեր ստանալ եւ տեսեք, իրենք այդ տարբերակին են ծաղ նվերները, այնտեղ զեղչեր, ռասպրադաժաներ եւ այլն։ Ու վերջ, բրծավ։ Հիմա ես ուզում եմ ձեզ հետ խոսել այս մեթոդի մասին, որովհետեւ ցանցային բիզնես ասված իրականում ոչ թե սա է, սա է։ Այս երկուսը իրար հետ։ Երկրորդը եւ երրորդը։ Հիմա եկեք հասկանանք ինչ են սրանք։ Տեսեք, ընկերությունը պատրաստ է վճարել այն մարդկանց, ովքեր իր համար կկազմակերպեն շրջանառություն։ Այսինքն կստեղծեն գնորդական բազա։ Ինչպես է դա արվում։ Երբ մենք օգտվում ենք պրոդուկտից եւ մենք հավանում ենք, մենք կարող ենք խորհուրդ տալ այն մարդկանց նույնպես օգտվել։ Եթե այն մարդիկ, ովքեր կգան մեր խորհրդով, կօգտվեն պրոդուկտից եւ նույնպես կհրավիրեն նոր մարդկանց, ապա տեղի ունեցավ շրջանառություն։ Այստեղ աշխատում է այդ 5-ի մեթոդը, հա։ Ստացվում է։ Պետք է որ այստեղ ունենանք պատկեր։ Տեսեք, մոտապես այսպես, հա։ Այսինքն, երբ դուք գալիս եք, հրավիրում եք նոր մարդկանց, ովքեր նույնպես գնումներ են անում, հետո նրանք են հրավիրում մարդկանց, ովքեր գնումներ են անում, այսպես ցանցը անընդհատ մեծանում է։ Եվ այս ամբողջ ապրանքաշրջանառության համար ընկերությունը մեզ պատրաստ է վճարել, որովհետև սա սկսվել է մեզանով։ Այս շղթան սկսվել է մեզանով։ Դու կարող եք այս վերջի մարդուն անգամ չճանաչել, որովհետև դուք հրավիրեցիք մեկին, մեկ ուրիշին, նա մեկ ուրիշին, նա էլի մեկ ուրիշին, այսպես շարունակ։ Բայց ամբողջ շրջանառությունը ձեզնով է սկսվել, եւ ընկերությունը ձեզ էլ է պատրաստ վճարել, նրանց էլ է պատրաստ վճարել եւ այսպես շարունակ։ Ահա սա է ցանցային բիզնեսի իրական իմաստը, որտեղ եկամուտները անսահման աճում են։ Չհասկացալ ինչի հետ ես։ Այսինքն ինչ է ստացվում։
Ստացվում է, որ մենք կարող ենք մեր տանը նստած օգտվել որակյալ պրոդուկտից, հրավիրել մարդկանց նույնպես նույնը անել օգտվել որակյալ պրոդուկտից եւ նրանց էլ սովորեցնել հրավիրել նոր մարդկանց, արդյունքում կազմակերպելով շրջանառություն ստանալ եկամուտներ։ Հիմա եկեք հասկանանք, սա կոչվում է եկամուտներ թիմից, մեծ թիմ, մեծ եկամուտներ։ Հիմա եկեք հասկանանք, ինչպիսի տոկոսների մասին է խոսքը։ Այստեղ, որ ես ցույց տվեցի նորեկից, գնում ենք առաջ, հա։ Սա նորեկն է, որը դեռ ոչինչ չունի, եկել է բիզնես, պարզապես օգտվում է։ Հետո նա կարող է ստանալ 3% եկամուտ, հետո 6%, 9%, 12, 15, 19, մինչև 23% դիրեկտորի ստատուսում։ Ինչ է պետք անել այս քայլերով անցնելու համար։ Սա աստիճաններ են, որոնք մենք անցնում ենք։ Հիմա ես ձեզ կասեմ ինչ է պետք անել դրա համար։ Այսինքն, որքան շրջանառությունը մեծանում է, այնքան տոկոսները մեծանում են։ Հիմա տեսեք։ Ընկերության ապրանքները, բացի գումարային արժեքով, գնահատվում են նաև բալով։ Որպեսզի շրջանառությունը հաշվարկվի, պետք է գումարվի իրար, չէ՞, ինչքան շրջանառություն է եղել։ Այսինքն, եթե մենք միայն դրամով մտածեինք, եթե միայն Հայաստանում աշխատեինք, մենք կարող ենք ուղղակի դրամով հաշվել, ինչքան հազարի, օրինակ, շրջանառություն եղավ, չէ՞։ Երեխեք, ես ինչ եք այստեղ քննարկում, ես չեմ հասկանում։ Եկեք մի շեղվեք, լը։ Հիմա տեսեք, աղջիկներ, ուզում եմ ձեզ ասել, թե ինչպես է լինում, ինչպես հաշվենք եկամուտները, հա, այդ տոկոսները ինչի հաշվին ենք ստանալու։ Ինչպես ասացի, եթե մենք միայն Հայաստանում բիզնես զարգացնենք, մենք կարող ենք պարզապես դրամով հաշվել։ Բայց քանի որ մեր բիզնեսը միջազգային է եւ մենք տարբեր երկրներում ենք շրջանառություն կազմակերպում, մեզ պետք է մեկ միասնական արժեք, որպեսզի կարողանանք հաշվել շրջանառությունը ինչքան կլինի, կարողանանք տարբեր երկրների շրջանառությունները գումարել իրար։ Դրա համար գոյություն ունի բալ, յուրաքանչյուր ապրանք, եթե դուք մտնեք ձեր կաբինետները եւ նայեք, կտեսնեք, որ յուրաքանչյուր ապրանք ունի իր բալային արժեքը, այսինքն այնտեղ ցույց է տալիս եւ գումարը ձեր երկրում համապատասխան եւ բալը, եւ այս դեպքում հեշտ է լինում հաշվել, օրինակ Վրաստանում ինչքան շրջանառություն եղավ, Ռուսաստանում ինչքան եղավ, Եվրոպայում ինչքան, Հայաստանում ինչքան գումարվում են իրար բալերը։ Եվ եթե տվյալ խորհրդատուն իր գնումները եւ իր թիմի մարդիկ ում հրավիրել է, միասին նրանց կատարած պատվերների արժեքը, բալային արժեքը հասնում է 100 եւ ավել, ապա նա վարձատրվում է 3%։ Այսինքն ստացվում է, ահա այս անդղակը, որով մենք վարձատրվում ենք, տեսեք, այստեղից բարձրանում ենք։ Ասեմ, որ եկամուտներ ստանալու համար կարևոր պայման է 50 բալ անելը։ Իհարկե դա եկամուտ ստանալու համար է պետք որպես պարտադիր պայման, բայց ոչ թե բիզնեսը զարգացնելու, աշխատելու, գրանցվելու, այսինքն դա պարտադիր պայման չէ։ Եթե դու ուզում ես բիզնեսը զարգացնել, դու կարող ես զարգացնել եւ երբ քեզ հարմար է, երբ քո եկամուտը քո սրտով է, երբ քո տոկոսը քո սրտով է, այդ ժամանակ կարող ես անել 50 անձնական։ Եթե կարող ես ի սկզբանե, շատ ավելի լավ։ Կան մարդիկ, որոնք հենց ի սկզբանե 50 անձնական բալի գնումներ են անում։ Ինչու՞, որտեղ իրենք արդեն ծանոթ են պրոդուկտին, իրենք շատ լավ գիտեն որակով ապրանքներ են եւ այլն, իրենք 100%-անոց օգտվող են դառնում։ Կան մարդիկ, ովքեր դեռ ծանոթ չեն պրոդուկտին եւ նրանց պետք է ծանոթանալ, սկսում են ծանոթանալ եւ հասկանում, որ իսկապես արժե այստեղից գնումներ կատարել, ապա նրանք նույնպես աստիճանաբար չեն էլ նկատում, ինչպես դառնում են 100%-անոց օգտվողներ եւ այլևս 50 անձնական անելը բարդություն չէ։ Ունենք ինչպես ինձ համար եւ ինչպես շատերի համար։ Ունենք այստեղ աղջիկներ, ովքեր 50 անձնական են անում։ Կարձականքեք, ովքեր են անում 50 անձնական բալի պատվեր։ Թող գրեն 50 թիվը չաթում։ Տեսնենք ունեք։ Երեխեք ինձ լավ չեք լսում։ Ահա, կգրեք 50 բառը թիվը։ Այոները վերաբերվում են հարցից հավանաբար, չէ։ Ահա, ահա։ Мне бумага ушла. Չեկա։ Ասոր իմ աղջիկն էլ է սիրունացել կսվել։
Ահա, շատ լավ, հիանալի։ Վստահ եղեք, որ դա ընդհանրապես իրենից բարդություն չի ներկայացնում, երբ մենք դառնում ենք 100%-անոց օգտվող, ինչու, որովհետև մեր խանութում կա շատ լայն տեսականի 16 կատեգորիա, 8000 տեսակ ապրանքներ տարբեր բնագավառների համար, որոնք մեզ բոլորիս պետք են։ Մեր ընտանիքի անդամներին, մեզ, մեր տան մաքրության համար, հագնվելու համար, խնամքի համար, նվերներ անելու համար եւ այլն։ Так. Հիմա տեսեք, այսպես առաջին բալը թիմային 100 բալի դեպքում մենք ստանում ենք 3% վարձատրություն։ Եթե մեր բալերը բարձրանում են, ավելի ճիշտ մեր թիմային բալերը դառնում են 200, այսինքն թիմը մեծանում է, 200 բալ կարող են անել 5 հոգով կարող են անել 10 հոգով, հա, նայած ինչքան գնումներ են կատարում։ Այստեղ մարդկանց թիվը չի էական, այլ բալերը։ 200 բալը դա արդեն 6%-ն է, այսինքն տվյալ խորհրդատուն վարձատրվում է 6% 200 բալի դիմաց։ Եթե բարձրանում են բալերը, որովհետև շարունակում են, չէ, հրավիրել մարդկանց, ասենք 5 հոգին շարունակեցին հրավիրել մարդկանց, դարձան 25 հոգի, 25-ին շարունակեցին հրավիրել 25 հոգին, դարձան 625 հոգի, հետո չգիտեմ 1000 քանի հոգի եւ այլն այսպես շարունակ։ Բնականաբար դրա հետ միաժամանակ այսպես կբարձրանան բալերը։ 600 դիմաց 9%, 1000-ի դիմաց 12%, 1500 դիմաց 15%, 2000-ի դիմաց 19%, 3000-ի դիմաց 23%։ Տոկոսները բարձրանում են մինչև այստեղ 23%։ Սրանից հետո բալերը կարող են բարձրանալ, բայց տոկոսը միշտ արդեն նույնն է 23%։ Իհարկե այստեղ չի վերջանում ամեն ինչ։ Տեսեք 3000-ի համար եղավ 23, 6000 եղավ էլի 23, 16000 եղավ էլի 23։ Իհարկե սա մինչև տնօրինական մարքեթինգ պլանն է։ Տնօրինականից հետո այլը դա այլ խորհրդատուների հետ կուսումնասիրենք։ Սա եկամուտի երկրորդ տեսակն է, վարձատրություն թիմի շրջանառությունից։ Հիմա կա երրորդ տեսակը, սա շատ լավն է, հիմա ձեզ կպատմեմ երրորդ տեսակի մասին։ Երրորդ տեսակը դա բոնուսներն են, այս եկամուտները մենք ստանում ենք տնօրենի ստատուսից հետո, երբ արդեն մեր թիմը բավականին մեծ է, մենք ունենք տնօրեն, մենք տնօրեն ենք, հիմա մենք ձգտում ենք ստեղծել տնօրեններ մեր թիմում։ Երբ մենք մեր թիմում ստեղծում ենք տնօրեններ, այսինքն մենք դարձանք տնօրեն, մենք օգնում ենք մեր թիմ եկած մարդկանց, որպեսզի իրենք նույնպես դառնան տնօրեններ։ Այդպես, երբ ես դարձա տնօրեն, ես սկսեցի սովորեցնել եւ օգնել իմ թիմում գտնվող մարդկանց, որպեսզի իրենք դառնան տնօրեններ։ Եվ այդպես ես հիմա շատ տնօրեններ ունեմ, ինչի համար շատ հպարտ եմ, շատ ուրախ եմ եւ շարունակում ենք այդ process-ը, այսինքն ես ունեմ տնօրեն, իմ տնօրենը շարունակում է ունենալ տնօրեն, մյուսը այսպես, այսինքն ստացվում է մենք յուրաքանչյուրը զարգացնում ենք մեր բիզնեսը արդեն։ Հիմա ինչ է սպասվում տնօրենի ստատուսից հետո, երբ մենք ենք ունենում տնօրեններ։ Հիմա տեսեք, այստեղ ամենալավն է։ Մեկ վայրկյան տեսնեմ ոնց է ավելի հարմար։ Տեսեք, սա այն աստիճաններն է, որոնք որ մենք կարող ենք բարձրանալ, տեսեք, միջև թվում է ձեզ մոտ պետք է որ լավ երևա, չէ։ Այսա տնօրենի ստատուսն էր, որ ես ասում էի։ Այստեղ պտիչկաները, եթե տեսնում եք, դրանք իմ մատեն անցած աստիճաններն են, որոնք պտիչկաները դրվել են եւ մենք չենք հասցրել շարունակությունը դնենք։ Կդնենք, ոչինչ, ամեն օր ասում եմ ու չեմ դնում։ Ասեք հենց հիմա պտիչկանը։ Սերեբրոն и золото։ Երկու պտիչկա էլ ավելացրեցի։ Տեսեք, հիմա երբ ես դարձա արդեն ընկերությունում տնօրեն, հետո ավագ տնօրեն, հիմա արծաթյա տնօրեն եւ ոսկի տնօրեն։ Այստեղ եմ ես գտնվում։ Ինչ է սա նշանակում։ Մինչև այստեղ բոնուսս ես ստացել եմ, հիմա նշանակում է, որ ես ունեմ այսպիսի բոնուսներ ստանալու։ Այլ տնօրինական բոնուսները սրանք են։ Հետո այսպես անընդհատ բոնուսները աճում են մինչև այսպես շարունակաբար։ Այսինքն այստեղ եկամուտի սահման չկա, դուք անընդհատ կարող եք այս աստիճանով բարձրանալ, ինչքան կցանկանաք։ Դրա համար ինչա պետք։ Պետք է ուրիշներին օգնել, որպեսզի նրանք այստեղից բարձրանան։ Եթե մենք օգնում ենք մարդկանց այստեղից բարձրանալ հասնել տնօրենի աստիճանին,
Նրանք էլ օգնում են մեկ ուրիշներին այստեղից բարձրանալ։ Ինչքան շատ տնօրեններ մեր թիմում, այնքան այս աստիճանները մենք կարող ենք բարձրանալ։ Այսինքն, այստեղից մարդ կարող է բարձրանալ, եթե օգնի ուրիշներին հասնել այս աստիճանին։ Հիմա տեսեք, ես շատ չխորանամ, բայց քանի որ ես իմ թիմում ունեմ շատ տնօրեններ, դրա համար ես գտնվում եմ հիմա ոսկյա տնօրենի ստատուսում, աստիճանում։ Եվ իմ նպատակն է էլի շատ կանանց օգնել, որպեսզի իրենք առաջ գնան, իրենք դառնան տնօրեն, հետո իրենք օգնեն իրենց թիմի մարդկանց գնալ առաջ։ Հակառակ էր ցույց տալի։ Անպայման ոսկին էլ եւ առաջ հիմա ինձ համար արդեն այլ նպատակ է, հաջորդը Ռուբինե տնօրենի ստատուսն է։ Այս ամեն իհարկե մեր չաթերում մանրամասն ուսուցում կա։ Ես հիմա այսպես շատ մակերեսորեն ներկայացնում եմ, բայց ամեն ինչի մասին մենք ավելի խորությամբ ուսումնասիրում ենք մեր աշխատանքային չաթերում, մեր փակ հանդիպումների ժամանակ, դա ուսուցման մասնիկ է, այսպես ասած, չէ, որ մենք նորեկներին հրավիրելով ինչ ենք ասել, որ այստեղ դուք ստանալու եք ուսուցում ձեր նաստավնիկների կողմից։ Ամենակարևորը, որ դա լինելու է ազատ գրաֆիկով եւ ձեզ է հարմար լինելու, այսինքն մենք ամեն ինչ կհարմարեցնենք, որպեսզի եւ ձեզ հարմար լինի եւ մեզ լավ լինի, որ դուք ինֆորմացիա ստանաք եւ կարողանաք ձեր գործը առաջ տանել։ Հիմա ահա մեր թիմում շատ կանայք հասկացել են այս իմաստը, բիզնեսի այս սկզբունքը, այս հնարավորությունը, այս շանսը, ինչպես կարող ենք անվանել, այս ամեն ինչը շատ լավ, ինձ մոտ ինչ-որ մի բան եղավ, ես չհասկացա, լավ ուղեցի, այս ամեն ինչը լավ պատկերացնող կանայք անցել են գործի, այսպես ասած, և զարգացնում են իրենց ինտերնետ խանութը, ունեն արդեն աստիճաններ։ Այսօր ուզում եմ շնորհավորել այն կանանց, ովքեր անցյալ կատալոգի ընթացքում, ի դեպ ասեմ, որ մեզ մոտ կա հաշվարկային ժամանակաշրջան։ Դա մեկ կատալոգի տևողությունն է, մենք այսպես ենք ասում, կատալոգներով ենք հաշվում, ոչ թե ամիսներով, այլ այդ ժամանակաշրջանը կատալոգով ենք անվանում, որը տևում է 21 օր։ Ունենք տարվա մեջ նաև 2 շաբաթանոց կատալոգներ, հիմնականում 21 օր է տևում մեկ հաշվարկային շրջանը։ Ինչն է լավ, որ մենք տարվա մեջ 18-ից 19 անգամ եկամուտ ենք ստանում։ Եթե մենք լինում ենք վարձու աշխատող, մենք տարին 12 անգամ ենք ստանում, իսկ այստեղ տարին 18 կամ 19 անգամ։ Ասեք, որ հրաշալի է։ Այո, այստեղ դուպլիկացիա պետք է անել արդեն փորձառու նաստավնիկներին։ Հիմա մենք անցյալ կատալոգում ունեցանք շատ նոր ստատուսներ, ինչ է նշանակում, որ մեր գործընկերուհիները ունեցան թիմային շրջանառություններ եւ մենք հիմա կտեսնենք, թե նրանցից ով որ ստատուսը բացեց։ Ահա հենց ինչ էր նշանակում ստատուս։ Ստատուսը այն կոչումներն էր, որոնք ես քիչ առաջ ձեզ ցույց տվեցի խորհրդատուից մինչև տնօրեն։ Խորհրդատու, ավագ խորհրդատու, լիդեր, ավագ լիդեր, փոխտնօրեն, ավագ փոխտնօրեն, տնօրեն։ Ահա այդ աստիճանները հիմա ես ցույց կտամ, թե մեր աղջիկներից ով որտեղ է հասել։ Ինչի համար շատ ուրախ եմ, մենք 6-րդ կատալոգը հրաշալի արդյունքներով փակեցինք, այս պահին գործում է 7-րդը։ Հիմա ամփոփում ենք 6-րդ կատալոգի արդյունքները։ Հիմա ես կպտտեմ էկրանը։ Так. Եվ այսպես, մեկ վարկյա, ինչպես ենք։ Ուզում եմ իմ հիացմունքը ասել, իմ ուրախությունը ասել, իմ Լիլիթին շնորհավորել, տնօրեն ընկերությունում, ես մեկ շաբաթ ուրախությունից տեղս չեմ գտել, որ իմ շատ սիրելի գործընկերուհին դարձավ ընկերությունում տնօրեն։ Դա իսկապես հաջողություն էր եւ ինձ համար, եւ Լիլիթի համար, եւ նրա թիմի համար, որ նրանք ունեն աշխատասեր, ուժեղ գործընկերուհի, ով նրանց առաջ է տանում։ Շնորհավորում եմ եւ Լիլիթին, եւ նրա թիմակիցներին, շատ աշխատասեր, շատ նպատակասլաց մայրիկ, ով ոչ մի դժվարությունների առաջ կանգ չառավ, որովհետև նա ունի
կարևոր նպատակ, գիտի ինչի համար է բիզնես զարգացնում եւ նա գնում է առաջ, միայն առաջ է գնում, շնորհավորում եմ Լիլիթ ջան, ես գիտեմ, որ դու քո նպատակներին հասնելու ես եւ մենք դեռ շատ առիթներով նշելու ենք թե քո նպատակները, թե քո հաջողությունները եւ թե քո թիմի աղջիկների հաջողությունները, շնորհավորում եմ, կեցես դու Երեխեք լավ երևում է, չէ, նորմալ է։ Իսկապես դուք հզոր նաստավնիկ ունեք, ովքեր գտնվում են Լիլիթի թիմում, ես շատ ուրախ եմ ձեզ համար։ Գնացինք առաջ։ Հզորները շատանում են։ Ուրախությամբ շնորհավորում եմ նաև Արփի Կարապետյանին, ավագ փոխտնօրեն ընկերությունում, Էջմիածին քաղաքից, այստեղ որ գյուղացիներով հավաքվել են, քչի-փչի են անում։ Շատ շնորհավորում եմ քեզ Արփի ջան, իրոք շատ ուրախ եմ քեզ համար։ Իդեպ ասեմ, ովքեր Արփի թիմում են, դուք նույնպես հրաշալի նաստավնիկ ունեք։ Բռնեք նրա ձեռքով առաջ գնացեք, խելացի, աշխատասեր, ուժեղ, կազմակերպված գործընկերուհի, ով նույնպես միայն առաջ է նայում։ Ես հիանում եմ իմ թիմի աղջիկներով, իսկապես մեկը մյուսից լավն են, հիմա կմտածեք իր թիմակիցներն են դրա համար եմ այսպես ասում, չէ երեխեք իրականում իսկապես շատ խելացի են իմ ուժեղ լիդերները, դրա համար միայն ես ուրախ եմ։ Это нужно открывать, чтобы что-то ставить. Так, գնացինք առաջ։ Մյուսը նոր ստատուս բացել է իմ քույրիկը Միրզոյան Սվետլանան, ավագ տնօրեն ընկերությունում Էջմիածին քաղաքից։ Շնորհավորում եմ քեզ քույրիկս, լիքը պաչիկներ քեզ եւ նոր հաջողություններ եմ մաղթում։ Ուրախ եմ շատ քեզ համար։ Ահա հարազատներով բիզնես վարելու շատ լավ տարբերակ, շատ լավ առիթ, որ կարող ենք մենք հարազատներով բիզնես զարգացնել։ Բոլորին խորհուրդ եմ տալիս, ովքեր նախագծում են, ձեր քույրիկներին առաջին հերթին հրավիրեք, ձեր քույրիկներին օգնեք, աջակցեք, ինչ որ միտեղ ստիպեք, որովհետև քույրիկներին կարելի է։ Որովհետև եթե դուք պատկերացրել եք, նրանք հնարավոր է դեռ չեն պատկերացնում, բայց ձեր օգնությամբ պետքա պատկերացնեն։ Մեր մյուս գանձը, ավագ լիդեր արդեն, Եղազարյան Անահիտը, Էջմիածնից, Արփի Հարսիկը։ Ահա, այդ եմ ասում էլի, հարազատներով բիզնեսը ինչքան հրաշալի է, հարս եւ տալ սիրով միասին աշխատում են, մեկը մյուսին օգնելով, մեկը մյուսին թևութիկունք լինելով, զարգացնում են միասին ընտանեկան բիզնես։ Շնորհավորում եմ ձեզ, կեցեք դուք, բոլորիդ շնորհավորում եմ։ Մեր մյուս գեղեցկուհին, ավագ լիդեր արդեն, Մկրտչյան Սուսաննան, Սուս ջան, շնորհավոր, կեցես դու։ Իսկապես դու շատ լավ աշխատեցիր այս կատալեկի ընթացքում եւ քո արժանի ստատուսին հասար, կեցես, առջևում դեռ նոր ստատուսներ, հրաշքներ, կեցես։ Հովանեսյան Լաուրան, Ֆրանսիայից, հա, չասեցի, որ մեր Սուսիկը Գյումրիից էր, Լաուրան Ֆրանսիայից, ավագ լիդեր, եւս մեկ աշխատասեր գեղեցկուհի, շատ ուրախ եմ, որ մենք զարգանում ենք նաեւ Եվրոպայում, շուտով ունենանք հանձինս Լաուրայի եւ ելի ունենք աղջիկներ, Ֆրանսիայում վստահ եմ շուտով դիրեկտոր նաեւ, ինչի համար շատ ուրախ եմ, կեցեք աղջիկներ, առաջ ենք գնում, զարգանում ենք բոլոր երկրներում, ոչ մի երկիր բաց չենք թողնելու։ Եվ այսպես մյուս ավագ լիդերն է Գասպարյան Արևիկը, Երևան քաղաքից, շնորհավոր Արևիկ ջան, կեցես, քեզ նույնպես լիքը հաջողություններ, աղջիկներ հույսով եմ լավ է, չէ, երևում։ Телефон. Она скачала новую игру на рисование. Я тоже хочу. Она написала, я сплю за мамию. Я тоже хочу. Էվա ջան, քուրիկին մի լացացրա էլի։ Գնա։ Էվա, ես եթերի եմ։ Եվ այսպես գնում ենք առաջ։
Թերեզա Խաչատրյանը քաղաք Երևանից 12% ավագ լիդեր։ Շնորհավորում ենք Թերեզա ջան, աղջիկներ ասեմ, սա արդեն շատ լավ ստատուս է, շատ լուրջ ստատուս է։ Պետք է ուժերը կենտրոնացնել եւ արագ ավելի մեծ ստատուսներ բացել, կեցեք։ Քամալյան Լուսինեն Ռուսաստանից 12% լիդեր։ Շնորհավոր Լուս ջան, ուժեղներ ջան, շնորհավորում եմ։ Ներողություն, այստեղ ինչ որ սխալ եմ թույլ տվել, ոնց հասկացա, տոկոսի եւ ստատուսի։ Շնորհավորում եմ Լուս ջան, քեզ լիքը հաջողություններ եմ ցանկանում։ Մեր մյուս գեղեցկուհին Բարոյան Հասմիկն է, Արագածոտնի մարզից 3% խորհրդատու։ Հասմիկը իր առաջին քայլը կատարեց։ Հաս ջան, շնորհավորում եմ քեզ, սա առաջին աստիճանն է, առաջին ձեռքբերումը եւ ամեն ինչ դեռ առջևում է։ Պետք է քայլ գնանք առաջ։ Մյուս մեր խորհրդատուն է Սելյան Էլան Կալուգայից 3% խորհրդատու, մի բոմբիկ, առաջին իսկ օրվանից զարմացրել է մեզ իր աշխատասիրությամբ, իր ակտիվությամբ, կեցես դու Էլա ջան, վստահ եմ քո առաջընթացը շատ արագ է լինելու, շնորհավորում եմ քեզ, իսկապես դու շատ հզոր ես։ Մեր մյուս երիտասարդ գեղեցկուհին Միլենա Գալստյանը Տաշիր քաղաքից 3% խորհրդատու։ Այ Միլենան ինձ մոտ փոխեց կարծրատիպը, որ երիտասարդները բիզնեսում ժամանակ չեն տրամադրում կամ դուրս չեն վերաբերվում։ Ես ետ եմ վերցնում իմ բոլոր ասածները, որովհետև Միլենան ինձ հակառակ ապացուցեց, իր երիտասարդ տարիքը չի խանգարում իրեն բիզնեսը պատկերացնել ու զարգացնել, ինչի համար շատ ուրախ եմ։ Մեր երիտասարդ դիրեկտորներից մեկն է լինելու Միլենան։ Արմինե Մնոյանը Նինոց Մինդա քաղաքից 3% խորհրդատու, շնորհավորում եմ Արմինե ջան, ահա եւ մենք Վրաստանում ունենք նոր ստատուսներ, հրաշալի է։ Էլ եմ ասում, սա ձեր առաջին աստիճանն է, պետք է շարժվել առաջ, միայն առաջ։ Սերինե Ստեփանյանը Ռուսաստանից, Սեր ջան, շնորհավորում եմ քեզ, 9% լիդեր, կեցես, միշտ առաջ։ Գեղեցկուհի մայրիկներ իրենց բալիկների հետ գնում են դեպի իրենց նպատակներին, ինչի համար շատ ուրախ եմ, շնորհավոր։ Վաու, Յազրյան Գայանեն, մեր հրաշքը, ակտիվ, արդեն փոխտնօրեն, Երևան քաղաքից 15%, շնորհավոր Գայ ջան, կեցես դու, շնորհավորում եմ ի սրտե, շատ լավ արդյունք, ուրախ, զվարթ կատալոգ փակեցինք ձեր շնորհիվ, ձեր օգնությամբ, լավ աշխատանք տանելու շնորհիվ, կեցեք, շնորհավորում եմ քեզ եւ քո թիմին։ Երեխեք, եթե կիքսեր եղել է, հետո կուղեմ, հա, տոկոսների։ Մեր մյուս փոխտնօրեն, ինչքան ուրախ եմ, Նելի Հովանեսյանը, Եղեգնաձոր քաղաքից, մեր նկարչուհին, մեր արվեստագետը, իր աշխատանքներով մենք հիանում ենք երիք չի, հիմա հիանում ենք իր ստատուսով բիզնեսում։ Շնորհավոր Նել ջան, տաղանդավոր մեր գործընկերուհի, ի սրտե քեզ մեծ հաջողություններ եմ մաղթում, ես գիտեմ, որ դու եւ քո մասնագիտության մեջ ես միշտ փայլելու եւ նաեւ բիզնեսում եւ ուրախ եմ, որ քեզ ճանաչում եմ։ Այո, ուրա, իսկապես ուրա, կեցես Նել ջան, ապրես դու շատ։ Ոյ, ինչ պատահեց սլայդիս հետ։ Մեկ վայրկյան, տեսնենք ինչ։ Անել ինչ ուզում էր էկրանից գնա։ Ճիշտ էլ անում է։ Ահա, լավ, վերջում այստեղից շարունակենք։ Եվ այսպես, Մամաջանյան Մանեն Հունաստանից 9% լիդեր, ջան, հասանք Հունաստան, հրաշալի է, շնորհավորում եմ Մանե ջան, այսպես Հունաստանը զարգացրու, կեցես դու գեղեցկուհի, քեզ լիքը հաջողություններ ու բարձր ստատուսներ եմ մաղթում։
Մյուսը 3% Աննա Վարդանյան Հայաստանից, այստեղ մենք ռուսական սլայդեր ունենք, քանի որ մեր աղջիկները Ռուսաստանում են աշխատում, դրա համար էսպես է ռուսախոսների հետ, նրանց սլայդերը ունենք ռուսերեն լեզվով։ Շնորհավորում ենք Աննային, կեցեք, ահա տեսեք ինչ է նշանակում միջազգային բիզնես։ Անահիտ Գասպարյան 3%, խորհրդատու Հայաստան, շնորհավորում ենք Անահիտ ջան։ Գայանե Մամոյան Ֆրանսիա 6%, ավագ խորհրդատու, շնորհավորում ենք Գայանե ջան, կեցես, ահա Ֆրանսիայից եւս մեկ գործընկերուհի, հրաշալի է։ Մեր Նաիրա Միրզոյան, Նարջան, շնորհավոր, ես քեզ շատ սիրեցի, ավագ խորհրդատու, նույնպես Ֆրանսիայից, հրաշալի է, Ֆրանսիան զարգանում է, շատ ուրախ եմ դրա համար, կեցես Նարջան, քեզ նոր հաջողություններ, վստահ եմ դա շատ շուտ է լինելու։ Անահիտ Ղարոյան, պայծառ լույս, Անջան, շնորհավորում եմ քեզ, ավագ խորհրդատու, քաղաք Երևանից, քո ասմունքով, քո եթերներով, դու արդեն հասցրել ես մեզ բոլորին գրավել, այսպես ասած, ինչի համար իսկապես ես շատ ուրախ եմ, քեզ նույնպես բոլորը շատ սիրում ենք ու սպասում ենք քո նոր ստատուսներին, կեցես գեղեցկուհի, շնորհավորում եմ։ Եվ մյուս ավագ խորհրդատուն Մարիա Մովսիսյանը Էջմիածնից 6%, հրաշալի է, գեղեցկուհի, շնորհավոր, կեցես դու, նոր ստատուսներ քեզ նույնպես, բոլորին ավելի ճիշտ, բոլորին նոր ստատուսներ, Արմինե Դադայանը Կապան քաղաքից 6%, ավագ խորհրդատու, շնորհավոր, Լիդեր Զարինե Բալասանյան 9%, Կապան քաղաքից, հրաշալի է Զարջան, շնորհավորում եմ, գիտեմ դու ինչպես աշխատեցիր, ապրես դու իսկապես, քեզ նույնպես նոր ստատուսներ են սպասվում, երեխեք բոլորից սրտան շնորհավորում եմ ու շատ ուրախ եմ ձեզ համար, Լիդեր 9%, Արմենուհի Ավանեսյան Աբովյան քաղաքից, շնորհավոր Արմին ջան, կեցեք դուք բոլորդ աղջիկներ, պաչիկներ, բոլորիդ ապրեք, մալադեցներ եք բոլորդ։ Եվ այսպես, Եվգենյան Հարությունյան, Աբովյան քաղաքից, Լիդեր 9%, շնորհավորում եմ, Եվգենիա ջան, կեցեք։ Անի Սիմոնյանը Ռուսաստանից 13%, ավագ լիդեր, շնորհավորում եմ Անի ջան, սա իսկապես լուրջ ստատուս է արդեն, կեցեք, ավագ լիդեր Լուսինե Հովանիսյան Հայաստան 12%, շնորհավոր Լուսինե ջան, այս ստատուսներից բան չի մնացել, մեր նոր գործընկերուհիներից, բալես, Աննա Հարությունյանը Կապան քաղաքից 12%, Անջան շնորհավորում եմ, կեցես դու քո զբաղվածության հետ մեկտեղ նաև բիզնեսում, հրաշալի է, բազմազավակ մայրիկ է մեր Աննան ու շատերը, Լուսինե Գասպարյանը Ռուսաստանից նույնպես 15%, ավագ փոխտնօրեն, շնորհավորում եմ, Աղունս, հրաշք, աշխատասեր, ավագ փոխտնօրեն 19%, Արարատ քաղաքից, Աղավնի Հարությունյան, ում աշխատանքը անհնար էր չնկատել, կեցես դու Աղուն ջան, շատ ոնց ասեմ, երբ իսկապես շատ ենք մենք աշխատում աղջիկներ, անհնար է դա չնկատել ու չտեսնել, Աղուն այն աղջիկներից է, ով քրտնաջան ջանք է դնում իր բիզնեսի վրա, աշխատում է ու ես վստահ եմ մնաց մի փոքր, մյուս կաթալը կախում, մյուսով քեզ պետքա տնօրեն շնորհավորենք։ Փոխտնօրեն է մեզ մոտ Վերա Վարդանյանը Ռուսաստանից 15%, շնորհավոր Վերա ջան։ Ահա այստեղ հասանք ում, Հովակիմյան Վիկտորիա, Արարատի մարզից 9%, լիդեր, Վիկ ջան շնորհավորում եմ, կեցես, դու նույնպես շատ աշխատեցիր քո ստատուսի համար, կեցես,
Լիաննա Շաքարյանը քաղաք Վանաձոր 9%, լիդեր, հրաշալի է, Լիան ջան, շնորհավորում եմ, երեխեք ես ինչ լավ ստատուսներում եք արդեն, Գոհար Մարգարյանը Շիրակի մարզ 9%, լիդեր, գեցես Գոհար ջան, շնորհավոր, մեր ակտիվներ, մեր ուժեղներ, Քոչարյան Մարինեն Շիրակի մարզից 9%, լիդեր, այո Շիրակ, գեցեք դուք, լիդերները շատ անում են, Մարինե ջան, շնորհավորում եմ, Լիլիթ Միսկարյանը Վրաստանից, ավակ լիդեր, շնորհավոր Լիլիթ ջան, արդեն ավակ լիդեր ես, գեցես դու, Վրաստան առաջ, Այսիա Մալոյանը Կոտայքի մարզից 9%, լիդեր, եղեք ես ինչ եք անում, գեցեք դուք, Աշ ջան, շատ շնորհավոր քեզ, գեղեցկուհի, չել հավես ժպիտով մեզ ես նայում, Մարիամ Ավակյանը քաղաք Սիսյանից 9%, լիդեր, ուրա, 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 բոլորիդ շնորհավոր, Աննա Հակոբյան, Արմավիրի մարզ 9%, լիդեր, ջան, լիդերներ ջան, ապրեք դուք, Սաթեն Ամիրխանյան, Շիրակի մարզ 12%, ավակ լիդեր, Սաթ ջան, կեցես, շնորհավոր, պաչիկներ քեզ, ապրես դու, մեր ուժեղիկ, մեր ակտիվիստ, կեցես դու, Մարինե Զախարյան, Կապան քաղաքից 12%, ավակ լիդեր, Մար ջան, ես ինչ լավն է, շնորհավորում եմ քեզ, կեցես դու էլ շատ լավ աշխատեցիր, Աղջիկներ խորհուրդ եմ տալիս տեմպը չթուլացնել, որպեսզի մենք շնորհավորենք ձեզ նոր ստատուսներում։ Մարիամ Մանչիկյան քաղաք Երևան 12%, ավակ լիդեր, շնորհավոր Մար ջան, կեցեք, մեր մայրիկները իրենց բալիկների հետ, տեսեք ինչ գեղեցկուհիներ են, եւ աշխատում են, եւ բալիկներին են խնամում, ուղղակի հրաշք են մեր աղջիկները։ Էլմիրա Ասատրյան, Շիրակի մարզ 3%, խորհրդատու, Էլմիրա ջան, տես, այս բոլոր ստատուսները քեզ են սպասվում, քայլ բարձրանալու ես վերև։ Սա քո առաջին ստատուսն է, որի համար շատ շնորհավորում ենք։ Մարինե Չապուխչյան, Տավուշի մարզ 12%, ավակ լիդեր, շնորհավոր Մար ջան, կեցես, գեղեցկուհիներ, բոլորիդ շնորհավորում եմ։ Անի Եկմալյան, քաղաք Երևան 6%, ավակ խորհրդատու, Անջան քեզ նույնպես շնորհավորում եմ, սա քո երկրորդ աստիճանն է, կեցես։ Ալլա Հարությունյան, Շիրակի մարզ 12%, ավակ լիդեր, կեցեք դուք, ավակ լիդերներ ջան, ապրեք դուք, շնորհավոր։ Հրեղեն Հովանեսյան, Շիրակի մարզ 9%, լիդեր, շնորհավոր Հրեղեն ջան։ Ալլա Հովանեսյան, Ռուսաստան 6%, ավակ խորհրդատու, Արջան շնորհավոր եւ նոր ստատուսներ քեզ։ Անահիտ Հակոբյան, Շիրակի մարզ 12%, ավակ լիդեր, Ան, ես հիշում եմ դու ինձ ինչ ես խոստացել։ Մեր ավակ լիդեր ակտիվիստ, շնորհավորում եմ քեզ բուրըն աշխատանքային շաբաթներ եմ մաղթում, որպեսզի քո ստատուսները բարձրացնես։ Կեցեք։ Մարինե Գրիգորյան, Վանաձոր 6%, ավակ խորհրդատու, շնորհավոր Մար ջան, կեցեք դուք։ Անյա Ղարայան, քաղաք Աբովյան 6%, ավակ խորհրդատու, շնորհավոր Անյա ջան, ահա սա եւ քո երկրորդ ստատուսն է արդեն։ Բոլորիդ նորից շնորհավոր ու շնորհավոր երեխեք ջան։ Շուշան Գրիգորյան, Երևան 6%, ավակ խորհրդատու, հրաշալի է։ Արմինե Հովակիմյան, Արմավիրի մարզ 12%, ավակ լիդեր, հրաշալի է, շնորհավոր Արմին ջան, կեցեք դուք, ես ինչ եք անում դուք։ Գոհար Երիցյան, Արմավիրի մարզ 6%, ավակ խորհրդատու, շնորհավոր Գոհար ջան, տեսեք ինչ պուճուր հավես բալիկի հետ աշխատում ամաման։ Ստեփանյան Մարիետան Կոտայքի մարզից 3% խորհրդատու, Մարիետա ջան, շնորհավոր քո առաջին ձեռքբերումը։ Այսիա Մալոյան, Կոտայքի մարզ 9%, լիդեր, կեցեք։ Ահա եւ սա Գայանի թիմն է։
Մկրտչյան Զարուհի Գեղարքունիքի մարզ ավակ լիդեր 12%, հրաշալի է, շնորհավոր Զարջան, ապրեք դուք մի քիչ էսպես անեմ, ոնց որ լավ է, չէ։ Երեխեք չեմ էլ նայում, գիտեք ինչ եք գրում։ Կարծում եմ ամեն ինչ նորմալ է, չէ, աղջիկներ, ճիշտ գնում եմ։ Ինքան ոգևորված եմ, չեմ նայում, տեսնեմ, լսում եք, ինչ չեք լսում։ Իսկապես ես ինչ եք արել։ Պետրոսյան Իսաբելա, Կոտայքի մարզ, 12%, ավակ լիդեր, երանի մեր բոլոր կատալոգներն այսպիսին լինեն։ Շնորհավոր Իսաբելա ջան, կեցեք դուք աղջիկներ։ Մաթոսյան Նարինե, Վրաստան, 12%, ավակ լիդեր, տեսեք Վրաստան առաջ ընկել, ապրեք դուք, Նար ջան, կեցես դու, ուժեղներ ջան։ Հարությունյան Էլինա, Երևան, 12%, ավակ լիդեր, կեցեք դուք, իրոք աղջիկներ, խոսքեք շատ կա, էլի կա։ Գնա Էվային ասա թողոքն է։ Չես մարկես աղ։ Այնտեղ գնա մաքրի, գնա նեպալես, հիմա կեզ լսում ես ա, գնա սիրտս, ապրես։ Էլջան, շնորհավորում եմ քեզ, ինձ ներող եղեք իքսերի համար, արդեն ասել եմ, որ ես մենակ չեմ ձեզ հետ։ Խուդյան Էլգարիտան, Տավուշի մարզ, 13%, ավակ լիդեր, Էլգարիտա ջան, հիշում ես, դու նորեկ էիր վերջերս, իսկ հիմա արդեն ավակ լիդեր, կեցեք, տեսնում եք ոնց եք առաջ գնում աղջիկներ, Մանուչարյան Աննա, Ռուսաստան, 9%, լիդեր, շնորհավոր, շնորհավոր, այո մի օր մեկ ստատուսում եք, հետո աստիճանաբար հասնում եք լիդեր, ինչպես արեց Սիմոնյան Մարիամը, Կոտայքի մարզից 9%, կեցես Մարիամ ջան, և այսպես դեպի տնօրինական ստատուս, և ավել։ Ամիրխանյան Լաուրան, Սուրգուտից, ավակ լիդեր, 12%, շնորհավոր Լաուրա ջան։ Ստեփանյան Սյուզին, Գեղարքունիքի մարզից, ավակ լիդեր, 12%, կեցեք, շնորհավոր։ Վասիլյան Ամալյան, Ռուսաստան, 9%, լիդեր, լիդերների հրաշալի թիմ, կեցեք դուք։ Խաչատրյան Լիլիթը, Երևանից, 12%, ավակ լիդեր, Լիլիթ ջան, շնորհավոր։ Ապրեք դուք, իսկապես մալադյեց եք։ Խաչատրյան Լուսինեն, Երևանից, 12%, ավակ լիդեր, ջան, ապրեք դուք։ Պողոսյան Մարինեն, Կոտայքի մարզից, 6%, ավակ խորհրդատու, Մարջան տես, այս ստատուսները քեզ են սպասում, միշտ առաջ։ Ներսիսյան Մարիամը, Ֆրանսիայից, 12%, ավակ լիդեր, Մարջան կեցես, չէ, Ֆրանսիայում ոնց որ շատ տնօրեններ ենք ունենալու, ես ինչ լավ է, Մարջան հաջորդին նոր ստատուս, Հովանեսյան Համեստը, Ռուսաստանից, 9%, լիդեր, շնորհավոր Համեստ ջան, Մկրտչյան Թագուհի, Կոտայքի մարզ, 12%, ավակ լիդեր, հրաշք եք դուք, աղջիկներ, հրաշք, շնորհավոր Թագ ջան, ապրես դու։ Հայրապետյան Նելին, Կոտայքի մարզ, 9%, լիդեր, գեղեցկուհի, շնորհավորում եմ քեզ։ Սուքիասյան Նարինեն, Կոտայքի մարզ, 6%, ավակ խորհրդատու, Եվս մեկ գեղեցկուհի, դուք բոլորդ գանձեր եք։ Խաչատրյան Մելինեն, Կոտայքի մարզ, լիդեր, երեխեք ես ինչ եք անում, իրոք հրաշալի է։ Ավետիսյան Մարի, Երևան, 6%, ավակ խորհրդատու, Մարի ջան տես, էլի եմ ասում, ստատուսները ձեզ են սպասում, շնորհավոր Մարի ջան, գնում ենք առաջ, միայն առաջ։ Հարությունյան Քրիստինե, Երևան, 6%, ավակ խորհրդատու, կեցեք սկսնակներ ջան։ Հարությունյան Աննա,
Քաղաք կապան 9%, լիդեր, անջան, գեցես, ուրախ եմ քեզ համար շատ, շնորհավորում եմ լիքը։ Եվ ոնց որ վերջացրեցինք նորից մեր Լիլիթի տեսնելով։ Երեխեք, իսկապես հիացած եմ, խոսքեր չունեմ, մաղթում եմ, որ միշտ այսպես ակտիվ աշխատեք, հիմա պտտեմ։ Իսկապես շատ ուրախ եմ, շատ հիացած մեր թիմի աշխատանքով, գերազանց արդյունք ունեցանք, գերազանց աշխատանք ունեցանք, լավ աճ ունեցանք եւ մաղթում եմ, որպեսզի նման աճը պահպանենք ու շատացնենք, նոր մարդիկ զարգանան, նոր գործընկերուհիներ առաջ գնան, հներն էլ ավելի առաջ գնան, նորերը բացեն, նոր ստատուսներ, բոլորից մաղթում եմ, երեխեք ջան, առաջընթաց եւ այդ աստիճաններով ուզում եմ, որպեսզի բոլորը տանցնեք։ Եթե բաց թողումներ եղան, խնդրում եմ ներող եղեք, կարող է լինել ամեն անգամ ինչ որ պատճառով լինում է նմանատիպ բաց թողում, կիքսեր շատ են, երեխեք ստատուսները շատ են, ինչի համար շատ ուրախ եմ։ Եթե կան հիմա կարող եք ասել, միգուցե ես ուղղակի սլայդը բաց թողեցի, միգուցե դեռ չեմ նկատել, որ ուղարկել են աղջիկները նոր ստատուսները։ Բոլորից շնորհավորում եմ։ Եթե եղան բաց թողումներ, մենք ձեզ անպայման կշնորհավորենք հաջորդ շնորհավորանքների ժամանակ։ Так։ Ուզում եմ, որ այս աստիճաններով աղջիկներ բոլորը տանցնեք, բոլորդ։ Տեսեք, ձեզանից ամեն մեկը որևիցե մի աստիճանում գտնվում էր։ Վստահ եմ, բոլորիդ նպատակն էլ վերև բարձրանալն է։ Իսկ դուք դա կարող եք անել Միլենան 6% եմ, շատ բարի աղջիկներ, ես դա կուղեմ, տեսնեմ ինչ էի գրել։ Հա, Միլենա ջան, ուրեմն կուղեմ, ներող եղիր, կարևորը, որ դու արդեն ավելի բարձր ստատուսում ես, քան ես նշել էի, անպայման քեզ կուղեմ և սլայդդ կտամ ավելի ճիշտ ստատուսով։ Երեխեք ջան, Եղայսարյան Թագուհին ում թիմից է, ինձ կասեք, դուք ինձ ուղարկել եք իրենը, հասկանամ, ես եմ բաց թողել, թե որտեղ է մնացել, խնդրում եմ մի հատ նաստավնիկներ ջան, պարսեք, հա, պարսեք ում թիմից է, նաստավնիկիդ կգրես, Թակ ջան, միգուցե ես եմ բաց թողել, Էնպես որ տեմպը բաց մի թողեք, հնարավորությունը, երեխեք ջան, ավելի ճիշտ բաց մի թողեք, տեմպը մի թուլացրեք, նույն տեմպով աշխատեք, որովհետև դա ձեր ապագան է որոշելու, ձեր երեխաների, դուք լինելու եք ավելի կայացած, ավելի ֆինանսապես ապահովված, իսկապես ֆինանսապես ոչ միայն ապահովված, այլ նաև ազատ, այսինքն դուք կունենաք և եկամուտ, և ժամանակ, որպեսզի կարողանաք վայելել ձեր ստեղծածը։ Եթե Նարինե Ալեքսանյանինն ես ջան, այնտեղ նույնպես լինելու են շնորհավորանքներ, Նարինեն ձեզ կշնորհավորի անպայման։ Նարինեն ինքը կանի, երեխեք այնտեղ ևս մեծ թիմ է, ես ուղղակի արդեն ֆիզիկապես երևի չեմ տեղավորվի, Նարինես ավագ տնօրեն է, ունի իր թիմում տնօրեններ, այնտեղ նույնպես ուժեղ, խելացի գործընկերուհիներ ունենք մենք, բոլորով ես հպարտանում եմ միշտ, դուք շատ լավ թիմում եք, Թագուհի ջան, ունեք հրաշալի նաստավնիկներ, այնպես որ ձեր շնորհավորանքները անպայման նույնպես լինելու են։ Ուրախ եմ, որ այստեղ ես միացել, Թակ ջան, մենք բոլորս նույն թիմում ենք, բոլորիդ միայն հաջողություն եմ մաղթում։ Այս սկզբում ինչ ասեցի, մեզ չեն հասկանա ու չեն լսի այն մարդիկ, ովքեր միշտ դժգոհ են ամեն ինչից, ովքեր միշտ ալարում են ինչ-որ բան անել, ովքեր մտածում են իրենք ամեն ինչ գիտեն, այլևս սովորելու ոչինչ չկա, այսպիսի մարդկանց կարծիքները թողեք, որովհետև դրանք ձեզ ոչ մի տեղ չեն տանելու։ Դուք չեք կարող առաջ գնալ այն մարդկանց օգնությամբ, ովքեր չեն ուզում առաջ գնալ, ովքեր նույն տեղում են։ Մի լսեք ոչ ոքին, ովքեր չեն շարժվում առաջ։ Կյանքը
դա զարգացում է։ Եթե դուք չեք շարժվում առաջ, եթե դուք չեք զարգանում, դուք հետ եք գնում, դուք մնում եք անդադ նույն տեղում, դա ձեզ պետք չէ։ Դուք պիտի ավելի լավին հասնեք, որովհետև ձեզանից յուրաքանչյուրը արժանի է ամենալավին, իսկ դա դուք պիտի ստեղծեք։ Ոչ ոք ձեր փոխարեն դա չի անելու։ Մեր փոխարեն ոչ ոք չի կարող ավելի շատ մտածել մեր մասին, մեր երեխաների, մեր ընտանիքի, դա մենք պիտի անենք։ Հույս մի դրեք ոչ հարևանների, ոչ բարեկամների, ոչ պետության, ոչ բախտի, ոչ մի բանի վրա հույս մի դրեք։ Ձեր հույսը դուք պիտի լինեք։ Իսկ տարբերակներ ընդհանրապես կյանքում շատ կան։ Սա տարբերակներից մեկն է, որը շատ հարմար է յուրաքանչյուրին, մայրիկներին, երիտասարդներին, տատիկներին, բոլորին հարմար է սա։ Ձեզանից չի պահանջվում ոչ հատուկ մասնագիտություն, ոչ հատուկ պատրաստվածություն, հատուկ ժամեր, բնակության վայր, ոչինչ պետք չի հատուկ, որպեսզի դուք կարողանաք այս բիզնեսում առաջ գնալ։ Ձեզ պետք է ընդամենը հեռախոս, ինտերնետ, աշխատասիրություն, ձգտում ու ցանկություն, վերջ, այլևս ոչինչ պետք չի։ Երեխեք, կար Մարիայի թիմից, ոնց չկար, 2 հոգի ես ունեի Մարիայի թիմից։ 1 վայրկյան, հիմա ձեզ կասեմ ովքեր էին։ Մարիայի թիմից կարող է եղել ես 2-ին եմ միայն սարքել։ Սերինեին ունեի Մարիայի թիմից եւ չէ, ունենք 2 հոգի ունեցել ենք։ Так Ահա, Արմինեն Ամնոյան Նինոց Մինդա քաղաքից 3% եւ Սերինեն, եթե էլի կան, ուրեմն ես եմ բաց թողել։ Եվ Սերինե Ստեփանյանը Ռուսաստանից 9% լիդեր։ Եթե էլի կան աղջիկներ, ապա ինձ ասեք, ես կանտրադառնամ։ Սերջան, չտեսար քեզ։ Սերջան, վայ երեխեք, ես նայում եմ ու չեմ փոխել, որ ձեզ ցույց տամ։ Ես ինձ թված, ես նայում եմ, գիտեմ դուք էլ եք տեսել հիմա։ Ահա, Սերինե։ Սերջան, քեզ ցույց եմ տվել, ասել եմ։ Եվ, Սերջան, հասկացա։ Եվ Արմինե Մնոյանը, այս երկուսն եմ ես նկատել, եթե եղել է, գուցե ես չեմ նկատել, անպայման կշտկենք դա։ Ոյ, փոխանակ էկրանը թեքեմ, անջատում։ Ոչինչ։ Так, թող, եթե անգամ երեխեք բաց թողումներ են եղել, թող դրանք լինեն ձեր այն դժվարությունները, որոնցով դուք պետք է անցնեք, որովհետև իրականում դրանք փոքր հարցեր են, որոնք լուծվում են, որոնցով առաջ ենք գնում, լինում են այդպիսի դեպքեր, ես հիշում եմ, որ առաջին անգամ ստատուսի նկարներ եմ ուղարկել, մի դեպք պատմեմ, այն ժամանակ իմ Նարինե Ալեքսանյանը սկսնակ էր, իր առաջի ստատուսներից էր, բայց որն էր չեմ կարողանում հիշել, անուն ազգանունները թարս է ուղարկել, աղջիկներից տեղերը նկարներ ավելի ճիշտ, ուրիշի նկարով, ուրիշի անազգանուն է ուղարկել եւ մեր իմ աղջիկները ոգեված սպասում են եւ իրենց անունի տակ ուրիշ նկար է։ Ամեն ինչ լինում է, երեխեք ջան, թող այդպիսի կիքսեր լինեն, իրականում դրանք հետո հիշում ենք, ուրախանում ենք, ոչինչ դրանով ոչ մի բան չի որոշվում, կարևորը դուք ունենաք գիտելիք, կարևորը դուք ունենաք այն ստատուսը, այն ինֆորմացիան, այն հաջողությունը, որին ձգտում եք, որին պիտի հասնեք։ Բոլորից շատ սիրում եմ երեխեք, շատ ուրախ եմ, որ դուք կաք իմ թիմում, որ դուք կաք այստեղ, ես պատրաստ եմ իմ բոլոր ուժերը ներդնել ձեր զարգացման վրա, որպեսզի դուք հասնեք այն կետին, որի համար եկել եք այս նախագիծ։ Դրանք տարբեր են, գիտեմ, որ յուրաքանչյուրս ունենք մեր մոտիվացիան, մեր պատճառը, մեր նպատակը, որ այսօր այս նախագծում ենք,
Եվ մենք յուրաքանչյուրս պետք է իրականացնենք դա։ Հաղթանակած պետք է դուրս գանք։ Եվ դա մենք անելու ենք։ Ինչպես ասում ես, լիլես տեղես, մենք վերջում պիտի ասենք, մենք դա արեցինք։ Չէ՞, լիլես տեղես։ Էնպես որ մենք դա կանենք։ Շնորհակալ եմ, որ միացաք, եթե կան հարցեր կարող եք գրել, եթե ոչ, ապա ձեզ բարի գիշեր եմ մաղթում, հաճելի աշխատանքային շաբաթ եմ մաղթում, մենք մի շաբաթը արդեն անցանք, ունենք հրաշալի ակցիաներ, օգտագործեք, եւ Հայաստանի ակցիան է շատ լավը, եւ Եվրոպայի ակցիան է շատ լավը, օգտագործեք բոլոր ակցիաները, Ռուսաստանաբնակներ ջան, այո, լիթի կարգախոսը, Ռուսաստանաբնակներ ջան, 50 անձնական բալ արողների համար ունենք հրաշալի ակցիա, խորհուրդ եմ տալիս բոլորիդ անել 50 անձնական եւ ստանալ Niche Family Club-ի կողմից քաղցրավենիքների հավաքածու նվեր, այնտեղ 2 շոկոլադ, բատոնչիկներ եւ ինչ էր երրորդը, եթե չեմ սխալվում, կաշա կամ սուպ, չէ, նմանատիպ պրոդուկտներից մեկը։ Այնպես որ դա էլ է շատ լավ հնարավորություն, ես իմն արդեն արել եմ, վաղը հավանաբար պատվերս կստանամ, եթե հասցնեմ ձեզ համար տեսանյութ կնկարեմ, իմ այս անգամվա պատվերը բոլորը հագուստ է, նվիրեցինք մեզ այսպես ասած, եւ ամուսնուս, եւ ինձ, եւ երեխաներին, այնպես որ եթե վաղը հասցնեմ վերցնել, անպայման ձեզ համար տեսանյութ կպատրաստեմ։ Արի, ասեմ աղջիկներ, ընդհանրապես աշխատեք պրոդուկցիան շատ մտնել նայել, որովհետև շատ լավ ակցիաներ են լինում, ես օգտվեցի ակցիաներից այս կատալոգ ու լիքը լավ ռասպրադաժայով բաներ պատվիրեցի, շատ լավ գներով, այնտեղ մինչև 70% զեղչով հագուստ եմ պատվիրել, կգա եւ ձեզ ցույց կտամ։ Так, մտեք պատվիրեք, կարծում եմ դեռ կլինի, ամեն դեպքում ես ասացի հիմա Ռուսաստանի համար, Հայաստանի պրոդուկցիան չեմ նայել, բայց կարծում եմ այդտեղ էլ կլինի, կարող եք նայել հագուստի վրա, հատկապես մանկական հագուստում կար շատ լավ ռասպրադաժա, կանացի հագուստի տեսականում մեջ նույնպես կային շատ լավ ռասպրադաժաներ, մտեք նայեք երեխեք։ Բոլորին բարի գիշեր, ոնց որ հարցեր չեմ տեսնում, ուրեմն կարող ենք դուրս գալ, չէ՞։ Եթե հարցեր չկան, կարող ենք դուրս գալ։ Իսկ եթե հարցեր կմնան, հարցերը ձեր կարող եք գրել ինձ անձնական, կամ չաթերում, կամ ինձ անձնական նամակով։ Շատ բարի, դե բարի գիշեր, գնացինք։